Երբ Քրիստոսին խաչեցին, Գամին կարծեց, թե ամեն բան ավարտվեց, բայց 3 օր անց Հիսուսը կենդանի կանգնեց այդ նույն գերեզմանում։ Լուրն այնքան ցնցող էր, որ աշակերտները չհավատացին, մինչև անձամբ չտեսան նրան։ Հիսուսը մի հետաքրքիր բան ասաց աշակերտներին։ Նա խոստացավ, որ նրանց մարմինը ևս հարություն կառնի ապագայում։ Նրանք կունենան անապականացու մարմին, որը չի ծերանա, չի փչանա։ Նրանք մեծ հույսով լցվեցին։ Նրանք նոր կյանք էին ձեռք բերելու, կյանք, որն ապրում են սիրող Աստծո ներկայության մեջ, ազատ ամեն ցավից ու մահից։ Ահա այն մեծ հույսը, որ քրիստոնեությունն առաջարկում է անհույս աշխարհին՝ հավիտենական կյանք Աստծո հետ, ազատ ցավից, տառապանքից և լի անասելի ուրախությամբ։ Այն մեծ հույս է տալիս ապագայի համար և դրական ազդեցություն ունենում մեր վարքի գործելակերպի վրա։ Հավիտենական կյանքի հանդեպ հավատքը ունեն խոստում չէ, որը պարզապես այս անհույս աշխարհին որոշակի հույս է տալիս։ Այս հավատքը հիմնված է փաստերով հարուստ ապացույցների։